Тітерну Вознін. Вознін андарум մի թիթեր տեսավ, կնքուշ գույներով նրա զմայլվեց, այն է, ուզում էր գովել թիթերին, երբ նա լուր եկավ, իր քթին բարվեց, Վոզնին ապշահար թիթերին նայեց, իչքան սիրուն ես, թիթերնի կնքոշ, հետո թրչկոտեց ուրախ երջանիկ, չքնախ թիթերին համբուրեց անուշ, թիթերը Վոզնուն նոր աշխարհ տարավ, վառ ծաղիկներով մի չքնախ այգի, Վոզնու փշերն էլ ծաղիկներ դարձան ու հմայեցին թիթերին անգին, այսպես երջանիկ թիթերն ու Վոզնին չնկատեցին օրվոնց անցավ, իրարով տարված նույնիսկ չզգացին, ինչպես արևը թողեց հեռացավ, գիշեր է հիմա, աստղերն են պայլում, Լուսինն է ասում բարև աշխարհին, լոկմի Վոզնի է մնացել արդում, թիթերին գրկած լալիս դառնագին, դարձել է Վոզնին մի փշե գնդակ, թիթերին ամուր սեղմել է կրծքին, ասում է սիրո խոսքեր ուշացած, ախր թիթերը մի օր կյանք ունի, ասում են Վոզնին փշե գունդ դարձած, ծաղիկների մեջ այդպես էլ մնաց, նրանց բուրավեց շղաշի ներքո, իր թիթեռնիկին շատ ամուր գրկած. Թիթեռն ու Վոզնին, Մարինե Դավթյան.